Շատերը կեռասը սիրում են պարզապես նրա քաղցր համի համար, սակայն քչերը գիտեն, որ այս համեղ պտուղը նաև բավականին օգտակար է առողջության համար։ Եվ այսպես կեռասը հարուստ է վիտամին C-ով, A վիտամինով, կալիումով և հակաօկսիդանտներով։ Հատկապես կարևոր են անտոցիանները, սրանք այն նյութերն են, որոնք կեռասին տալիս են կարմիր կամ մուգ գույնը։ Դրանք օգնում են պայքարել օրգանիզմում բորբոքային գործընթացների և օրգանիզմը ծերացնող ազատ ռադիկալների դեմ։ Հետազոտությունները ապացուցել են, որ կեռասի կանոնավոր օգտագործումը նպաստում է հոդացավերի և մկանային ցավերի նվազեցմանը։ Այդ իսկ պատճառով որոշ մարզիկներ մարզումներից հետո պետք է օգտագործեն կեռասի հյութ։ Կեռասը նաև կարող է բարելավել քունը։ Պատճառը բնական մելատոնինն է, սա հորմոն է, որը կարգավորում է քունը։ Հենց այդ պատճառով երեկոյան կանոնավոր քանակությամբ կեռաս օգտագործելը կարող է օգնել ավելի հանգիստ քնել։ Բացի այդ, կեռասը պարունակում է բջջանյութ, որը նպաստում է աղիների բնականոն աշխատանքին և երկար ժամանակ պահպանվող հագեցվածության զգացում է տալիս։ Սակայն նույնիսկ այս օգտակար պտուղը պետք է չափավոր օգտագործել։ Եթե չարաշահեք կեռասը, ապա կառաջանա փքվածություն, գազեր կամ մարսողական անհարմարություն։ Շաքարային դիաբետ ունեցող մարդիկ նույնպես պետք է հաշվի առնեն դրա բնական շաքարի պարունակությունը։ Հետաքրքիր փաստ՝ կեռասի մուգ տեսակները սովորաբար ավելի շատ հակաօկսիդանտներ են պարունակում, քան բաց գույնի տեսակները։